Gentleman ist kein Tani, Assa Hasunja Amenu. Yes, la Suman, Nalalur, Kanschnuncha Amenu. Vehat Snume, Uvelat Zerki horme hedi umar munja amenu ve atsnu me u veratsnu amenu im hoki tie zerki Երբ մի բան ես դու տանում Ամեն անգան երբ նայում եմ Թե ինչ կան է դեր մնում Զարմանում եմ թե ոտ շրայ Ինչ կան շատ է Շատ եմ դեր քեզ տալու, որ միանանք մենք նորից, զարմանում եմ թե ով շրայ, ինչքան շատ ես տվելի, ինչքան շատ եմ դեր քեզ տալու, որ միանանք Արևելքի եդեմների իջավ պայծար իրիկում, Հեքիաթական պալատներում սպասում է իմ հոգում, ինչ եմ շինում ես սեղերում, Դեպի ենտեղ, դեպի դու, ինչ եմ շինում ես սեղերում, աղմուկի մեջ վայրենի, ախթենորից գտնեմ ճամփա, դեպի ենտեղ, դեպի դու,